Մարզայինի եթերում մարզային լրատվության մոլորակն է, ես Անետ Կապետյանն եմ, բարև ձեզ։ Տաշիր բարեգործական հիմնադրամի կողմից $500,000 Արցախին, իսկ բոլոր զոհվածների ընտանիքներին $2,000, որը տեղի ունեցել Տաշիրի բարեգործական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նիստը, որի ժամանակ որոշվել է հիմնադրամի կողմից Արցախին տրամադրել $500,000 ԱՄՆ, ինչպես նաև $2,000 հատկացնել 2016 թվականի ապրիլի սկզբին Արցախի սահմանների պաշտպանության համար զոհված բոլոր զինծառայողների ընտանիքներին։ Սամվել Կարապետյանը $500,000 է տրամադրելու Արցախի յուրաքանչյուր ընտանիքում ծնված 4-րդ երեխային։ Այլ թեմաներից, Լոռու մարզի ևս 2 համայնքում տեղի ունեցել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, 2 դեպքում էլ գործող համայնքապետերը ընտրվել են, վերջինս մրցակիցներ չեն ունեցել։ Անի Հարությունյանն է մանրամասնում։ Լոռու մարզի Տաշիրի տարածաշրջանի 2 համայնքում տեղի է ունեցել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Սարչապետ համայնքում ընտրելու իրավունք ունեցող 1666 ընտրողներից իր քաղաքացիական պարտքը կատարել է 556 մարդ, որից 548-ը իր վստահության քվեն տվել է Բորիս Բարոյանին, անվավեր է ճանաչվել 7 քվեաթերթիկ։ Դաշտադեմ համայնքում համայնքապետի ընտրությանը մասնակցելու իրավունք ունեցող 177 ընտրողներից իր քաղաքացիական պարտքը կատարել է 68 մարդ, 66-ը իր ձայնը տվել է գործող համայնքապետ Մարինե Խրոյանին, անվավեր է ճանաչվել 1 քվեաթերթի։ Անճշտություններ եւ սխալներ չեն գրանցվել։ Կրթության որակը Լոռու մարզում նախագիծը Ֆորտունայի եթերում շարունակվում է, այսօր անդրադառնում ենք Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղին, այստեղ եղել է իմ գործընկերը։ Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղը կազմավորվել է 2003 թվականի դեկտեմբերի 9-ին, այն Լոռու մարզում գործող թատերական արվեստի ուսուցման միակ բարձրագույն ուսումնական հաստատությունն է։ Ուսումնական գործընթացը կազմակերպվում է Մայրբուհի կողմից հաստատված եւ ժամանակակից չափորոշիչներին համապատասխան ուսումնական պլանով եւ ծրագրերով։ Մասնաճյուղում ուսում են ստանում 60 ուսանող՝ պարարվեստ, հեռուստառեժիսուրա, ռեժիսուրա, դերասանական արվեստ, ստեղծագործական գրականություն ստացիոնար, արվեստի կառավարում, պարարվեստ, հեռուստառեժիսուրա, հեռակառուցման։ Մասնաճյուղում դասավանդում են մասնագիտական կրթություն եւ մանկավարժական փորձառություն ունեցող մասնագետներ, նշում է տնօրենը։ Բարևս են, բարևս։ Ես շատ եմ շտապում, արագ ասեք։ Ես ուզում եի ձեզ ասել, որ ես ներեցեք, որ ժամանակ չունեմ, բանի ճանապարհ։ Դե ինձ ասել էին, որ դուք գիտեք, դե նախաշնացել են ձեզ, դե ես դուք եք։ Ընկերն եմ երկար մտել, օհ, ո՞վ է բակա։ Մի անան դստացեք, նրանք ինձ ասել։ Ամեն։ Պաստորին դուք եք։ Հարմարվեք։ Դե հա ես։ Հարմարվեք, հարմարվեք։ Այդպես ամեն ինչ կարելի։ Դերասան Մայիս Սարգսյանը հաստատությունում դասավանդում է դերասանի վարպետություն առարկան։ Վերջինս նշում է, որ ավարտելուց հետո սովորած ամեն մի մանուկ ուսանողներին պետք կգա թե թատրոնում եւ թե հեռուստատեսությունում։ Իսկ ինչ վերաբերվում է հենց մասնագիտությանը, ապա Սարգսյանը նշեց, որ այն մեկնաբանության կարիք չունի։ Ընդհանուր առարկայի մասին դա պատմելու բան չի, դա ցույց տալու բան է։ Դերասանի մասնագիտությունը ցուցադրելու գործ է, դա պատմելու բան չի։ Այն ինչ որ հանդիսատեսը բեմի վրա տեսնում է, դա է մեր մասնագիտությունը։ Ինստիտուտում դասավանդվում է նաև հեռուստառեժիսուրա առարկան, որի մեջ մտնում է հեռուստատեսային մասնագիտությունների մի ամբողջ համակարգ, այն է՝ հեռուստատեսային ծրագրերի քաղաքականություն, հաղորդումների ռեժիսուրա, տեխնիկա-ինժեներական, հեռուստատեսային գիտելիքներ, համակարգչային ապահովվածություն, օպերատորական վարպետություն, լրագրություն, հաղորդավարական գործ, հեռուստամարքեթինգ, գովազդ եւ այլն։ Առարկան դասավանդում է Ֆորտունա հեռուստաընկերության հիմնադիր տնօրեն Կարեն Արշակյանը, իսկ ուսանողներին որպես պրակտիկ տեխնիկական բազա ինստիտուտի տնօրենության հետ ըստ պայմանավորվածության ընդրվում է Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությունը, որտեղ բաժնի ուսանողները հնարավորություն են ունենում ոչ միայն կատարելագործել իրենց տեսական գիտելիքները, այլ նաև անմիջականորեն մասնակից դառնալ հեռուստահաղորդության գործընթացին։ Կինոյի պատմության հեռուստատեսության հիմունքներ առարկայի դասախոս Արմեն Չարչյանը նշեց, որ ուսանողները դասավանդված գիտելիքները կկարողանան օգտագործել իրենց մասնագիտության մեջ։ Չարչյանը հավելեց, որ ուսանողների դիպլոմային աշխատանքները ոչնչով չեն տարբերվում պրոֆեսիոնալ ռեժիսորների աշխատանքներից։ Կինոյի պատմությունը մենք ուսումնասիրում ենք հենց կինոյի ստեղծման օրվանից, կոնկրետ օր կա, որ օրը որթևին է ստեղծվել, եւ ուսման ընթացքում ցանոթանում ենք լավագույն նմուշների հետ, աշխարհի կինոարվեստի լավագույն ներկայացուցիչների հետ, տարբեր ռեժիսորների, տարբեր դերասանների։ Բավականին հետաքրքիր աշխատանքներ է եւ անգամ են ռեժիսորներից է կարող ավելի հետաքրքիր աշխատանքներ լինի, կապ չունի, որ ինքը շրջան ավարտան օրը ավարտում։
Անահիտ Կարապետյանն էլ դասավանդում է պարը և բեմական շարժում առարկան, վերջինիս առարկան օգնում է ուսանողներին գեղեցիկ շարժվել բեմի վրա։ Դրան էլ օգնում է պարը, որի միջոցով ավելի բնական ու ազդեցիկ է ներկայացվում կերպարը։ Ուսանողներին մի քիչ ավելի դժվար է տրվում դասական պարը, որովհետև իր մեջ ավելի կոգիկություն, ձգվածություն է պահանջում, իսկ մերօրյա երիտասարդները սիրում են, հա, մի քիչ էսպես ծուռնված քայլել, ճմլ կոտալ և չկարողանալ լավ շարժվել, բայց ընդհանուր առմամբ նրանք պատվով հաղթահարում են իրենց առաջ դրված բոլոր բարդությունները և մենք միասին առաջ ենք գնում։ Էլֆիկ Զորաբյանի ինստիտուտում դասավանդում է 3 առարկա՝ դրամայի տեսություն, անգլերեն և արտասահմանյան գրականություն։ Դասախոսը նշում է, որ 3 առարկաները տարբեր ուղղություններով են ճողավորվում, բայց դա չի խանգարում, որպեսզի ուսանողները ստանան համապատասխան մասնագիտական կրթություն։ Դրամայի տեսություն առարկան օգնում է ուսանողներին, որպեսզի հետագա մասնագիտական գործունեության ընթացքում ճիշտ ընտրեն պիեսը, նրա կառուցվածքը, ինչպես նաև կարողանան բացահայտել պիեսի լավ ու վատ կողմերը։ Յուրաքանչյուր առարկա պահանջում է իր սպեցիֆիկ մոտեցումը, բայց քանի որ սա թատերական բուհ է, այնպես ենք մենք ծրագրում տանում դասերը, որպեսզի արվեստի, մասնավորապես թատեր արվեստի ուսանողին օգնի իրենց մասնագիտական առումով։ Հայ գրականություն և դիցաբանություն ուսանողները սովորում են Գայանե Մալումյանից։ Ըստ դասախոսի տարբերություն չկա, որ ուսանողները սովորում են Թատերական ինստիտուտում։ Նրանք նույնպես խորացված են ուսումնասիրում առարկան։ Հայ գրականություն առարկան խորապես սովորելուց հետո նրանք կարող են ավելի լավ ներկայացնել հերոսի հոգեբանական, ինչպես նաև գեղարվեստական կերպարը։ Համում է իրական, հենց ինչպես Թումանյանը, որ կողքիների ժողովրդի չանցնել, ոչ մի ձևական խոսք չկար։ Եվ 28 հոկտեմբերի 6-ին մահվան տեսի Երևանաստեղությունը, հենց այստեղ որպես թատերական, որ ասենք ոչ մասնագիտական, ուղղակի այդպիսի բան չկա, նույն խորությամբ մատուցվում է հայ գրականությունը, որովհետև մեր վաղվա դերասաններն ու ռեժիսորները հայ գրականությունը պիտի շատ լավ իմանան։ Պարարվեստի և պարի դասախոսներն են Մանվել Ալևորյանը և Արայիկ Գևորքյանը։ Վերջինս դասավանդում է 2009 թվականի Ձերբաժինը նոր էր բացվել։ Ուսանողները ավարտելուց հետո հիմնականում պարուսույցներ են աշխատում, նշում է դասախոսը։ Իսկ մինչ ավարտելը նրանք սովորում են ճիշտ աշխատել իրենց խմբերում։ Գևորքյանը կարևորեց այն փաստը, որ ուսանողները ուսուցանվում են նաև դերասանի վարպետություն, բեմական խոսք, որոնք կօգնեն պարողներին իրենց մասնագիտական կարիերայի ժամանակ։ Շատ կարևոր է, որպեսզի այստեղ սովորողները ձեռք բերեն մասնագիտական հմտություններ, որը երկար ժամանակ մեր մարզում մեր քաղաքում բացակայել է։ Պարել են մարդիկ, բայց ոչ մի տիպի մասնագիտական կրթություն չեն ունեցել, և կրթությունը շատ կարևոր է այսօր։ Մանվել Ալևորյանը դասավանդում է Պարարվեստի պատմություն առարկան։ Դասախոսը նշեց, որ ուսումնական ընթացքում գիտելիքներ ստանում են բոլորը, բայց ուսանողները իրենք են որոշում, թե ինչպես օգտագործել դրանք։ Մեր մոտ ուսանողները, մեր բաժնի ուսանողները, դրանք գալիս են արդեն կողմնորոշված այն մարդիկ, ովքեր հետագայում պետք է իրենց կյանքը կապեն պարարվեստի հետ, և այստեղ, այսինքն ավելի մասնագիտական խորը գիտելիքների ձեռք բերով, հետագայում հույս ունենք դրանք արդարացնեն իրենց աշխատանքի մեջ և պարարվեստին կծառայեն լավ տեսանկյունով։ Վերջին տարիներին է ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի շենքը վերանորոգվել, շնորհիվ տնօրինության ջանքերի և աջակիցների, ընդարձակ լսարաններ, պարասրահ, փորձասենյակներ և իհարկե գիտական գրադարան։ Շենքը ապահովված է բոլոր հարմարություններով ուսումնական գործընթացը բարձր մակարդակով կազմակերպելու համար։ Բաժամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ 2016-ին կառավարության անելիքները մարզում, որքան գումար է հատկացվել, ինչ աշխատանքներ կմեկնարկեն և որոնք են վերսկսվել մանրամասները տեսանյութում։ Պետական բյուջեով Լոռու մարզում իրականացվելու է 1,918,000,000 դրամի աշխատանք։ Լոռու մարզպետարանի պատվիրատվությամբ տրված է 3 կառույց, Վանաձորի պետական գյուղատնտեսական քոլեջի շինարարության 2-րդ փուլն է իրականացվելու, և որի համար էլ նախատեսված է 100,000,000 դրամ, իսկ 15,000,000 դրամ նախատեսված է Ճոճկան համայնքի մշակույթի տան վերանորոգման համար, և Մեծ Պարնի համայնքում մանկապարտեզի շենքի կառուցում, որի համար 2016 թվականի բյուջեով նախատեսվում է 25,000,000 դրամ հատկացնել։ Տեղի ունեցավ Վանաձորի պետական գյուղատնտեսական քոլեջի և
Ճոճկան համայնքի մշակույթի տան մրցույթները էլեկտրոնային եղանակով, չնայած մենք մեր կայքում արդեն ունենք, ուրեմն հաղթողներ են ճանաչվել, երկու, ամեն նախ ասեմ, որ մրցույթներին մասնակցել են մոտորապես 16 շինարական կազմակերպություններ Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերից գրանցված, ուրեմն գյուղատնտեսական քոլեջը շահել է Ուկրշին ԲԲ-ն 89 միլիոն 840 դրամով, իսկ Ճոճկանի մշակույթի տան հիմնանորոգումը, այսինքն նախ ասեմ, որ այդ 10 մասնակցածներից հիմնականը բավարար պայմաններ ամեն օբյեկտի վրա ապահովել են ընդամենը երկու շինարար, ուրեմն քոլեջի համար, ուրեմն Նոր Էներջի ՍՊ-ն և Ուկրշինը, Նոր Էներջի հայտը եղել է 90 միլիոն, իսկ Ուկրշինին 89-ը, այսինքն Ուկրշինն է շահել, և Ճոճկանի մշակույթի տան համար էլի նորից ցածր թիվը եղել է Նոր Էներջի ՍՊ-ինը և Դելտա Ինտեգրալ ՍՊ-ն, որը գրանցված է Գավառ քաղաքում, ուրեմն 13 միլիոն 749 Նոր Էներջիներ, իսկ Դելտա Ինտեգրալինը 12, այսինքն օբյեկտը շահել է Դելտա Ինտեգրալ ՍՊ-ն 12 միլիոնով։ Լոռու մասպետանի քաղաքաշինության վարչության կողմից ֆինանսների նախարարությունն արդեն հարցում է արվել։ Երկու ՍՊ-ների հետ կապված էլ եղել է դրական պատասխան, ասում է Լոռու մասպետանի քաղաքաշինության վարչության պետը։ Կկնքվեն պայմանագրեր ու շինարարությունը վերը նշված հաստատություններում կսկսվի, ավելացնում է վերջինս։ Ճոճկանի տեխնիկական հսկողության պայմանագիրը մենք ենք կնքելու, իսկ քանի որ քոլեջը 50 միլիոնից ավելա, տեխնիկական և հեղինակային հսկողության մրցույթը պետք է հայտարարի քաղաքաշինության նախարարությունը, մենք արդեն գրություն ենք ուղարկել, խնդրել ենք, որ արագացնեն, որպեսզի շինարարության հետ համատեղ նաև ունենանք տվյալ օբյեկտների տեխնիկական հսկիչներ։ Իսկ ահա օրերս կայացել է նաև Մեծ Պարնի մանկապարտեզի շինարարության նախագծերի մրցույթ։ Կազմակերպությունը նախագիծը անելուց հետո արդեն, երբ որ կտրամադրեն մեզ նախագիծը, նոր մենք ըստ կարգի նորից էլեկտրոնային մրցույթ կայտարարենք բաց ընթացակարգով, և մրցույթից հետո արդեն համապատասխան գործընթաց։ Ջանազյանի խոսքով Մեծ Պարնիում շնորհակալական աշխատանքները կսկսվեն 2-3 ամսից։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։Սպահվացյան ժամանակավոր խնդիրը լուծում կստանա դարձյալ կառավարության միջոցների հաշվին, քննարկվել են այս տարվա անելիքները։ Ծրագիրը կմեկնարկի մայիսի 1-ին, այս անգամ շեշտը դրված է Վանաձորի վրա։ Հանձնաժողովը միաձայն դրական է քվեարկել այժմ այդ մասին։ Սպահվացյան պետական ծրագրերի շրջանակներում 2016 թվականին նախատեսված է իրականացնել վարձատրվող հասարակական աշխատանքների կազմավորման միջոցով գործազրկների ժամանակավոր սպահվացյան ապահովման 30 ծրագիր 9 մարզում, 45 միլիոն դրամ հատկացված ֆինանսական միջոցների սահմաններում։ Վարձատրվող հասարակական աշխատանքների կազմակերպման նպատակը գործազրկների ժամանակավոր սպահվացյան ապահովման միջոցով հանրապետությունում սոցիալական լարվածության մեղմում ու իրավիճակից բխող մարտահրավերներին արագ արձագանքող միջոցներով համայնքներին աջակցելն է։ Սեզոնային սպահվացյան խթանման միջոցով գյուղացիական տնտեսության աջակցության տրամադրման և վարձատրվող հասարակական աշխատանքների կազմակերպման միջոցով գործազրկների ժամանակավոր սպահվացյան ապահովման ծրագրի իրականացման նպատակով Լոռու մարզպետանի դահլիճում հրավիրվել էր հորթակցություն, որը վարում էր փոխմարզպետ Արսեն Դարփինյանը։ Շատ եմ կարևորում, որովհետև մենք սրա փորձն ունենք, նախկինում արել ենք, բայց մի քանի տարի ընդմիջումից հետո վերականգնվեց ծրագիրը, որը ես շատ-շատ ընդունում եմ ու շատ լավ է, որովհետև զբաղվածության խնդիր է լուծում, մեր գործազուրկների ժամանակավոր աշխատանքի խնդիր է լուծում և նաև կատարում են այնպիսի աշխատանքներ, որոնք ինչ-ինչ պատճառներով ասենք չեն արվել, երկու երնեկը մի տեղ են, ես զբաղվածության խնդիր է լուծում և բարեկարգման շինարական աշխատանքներ են լուծում տարածքներում, որտեղ ասենք դրանք ինչ-ինչ պատճառներով չեն արել։ Ու ծրագիրը շատ լավն է ու ժամանակավոր է, ասենք ամենամեծ ծրագիրը երկու ամիս է տևում, երկու ամիս մարդիկ աշխատում են և իրենց աշխատավարձը ստանում են։ Գործազրկների ժամանակավոր սպահվացյան ապահովման կարգի պահանջներին համապատասխան նախորդ նիստից հետո ընկած ժամանակահատվածում կատարված աշխատանքների մասին խոսեց Լոռու մարզային սպահվացյան աջակցության մարզային հանձնաժողովի քարտուղար Վալերի Ջաղինյանը։ 6 բակերի ու վերանորոգում բարեկարգում խաղահրապարակների
բակերի, որոնք ինստրում են նաև հասարակական հնչեղություն կստանան, մեր ժողովուրդը մենք այնպես կաշխատենք, այնպեսի վերահսկողություն կլինի, այնպեսի մարդիկ կընտրենք աշխատողները, որոնք բարեխղճորեն, որակով կատարեն աշխատանքը, և բնակիչները գող կլինեն, և գործազուրկները աշխատանքից գող կլինեն, և երեխաները։ Աշխատանքային առավելագույն տևողությունը 3 ամիս է, մեկ աշխատանքային օրվա համար վճարը կազմում է 5000 դրամ, ծրագրի առավելագույն արժեքն է 1.500.000 դրամ, ինչպես նաև յուրաքանչյուր ծրագրի առնվազը 10% իրականացվում է համայնքային բյուջեների համաֆինանսավորմամբ։ Նշված միջոցները տրամադրվում են աշխատավարձերի վճարման, ինչպես նաև շինանյութեր, բարեկարգման համար անհրաժեշտ այլ պարագաներ ձեռք բերելու, տեղափոխելու, աղբահանության ծախսերը փոխհատուցելու նպատակով։ Ընդ որում, ապրանքներ ձեռք բերելու, տեղափոխելու, աղբահանության ծախսերը փոխհատուցելու նպատակով տրամադրվող գումարը չի կարող գերազանցել յուրաքանչյուր ծրագրի արժեքի 20%-ը։ Ի դեպ, նյութերի ձեռք բերման համար հատկացված գումարի չափը 931.000 դրամ է։ Վանաձորի խաղահրապարակների բարեկարգման աշխատանքների ծրագրային մասին զեկուցեց հանձնաժողովի նախագահի տեղակալ Արա Առաքելյանը։ Առաջնահերթությունը հիմնականում տրվելու այն անձանց, որոնք որ 5 առաջնահերթության կետերով համապատասխանում են ծրագրի պահանջներին, այսինքն ստանում են ընտանեկան կամ սոցիալական նպաստ, ընտանիքի կազմում կան հաշման դամներ, ուրեմն միգրանտներ են և այլն։ Հիմա ընտրությունը դեռևս չի կատարվել, սակայն այսօր արդեն մենք պայմանավորվածություն ունենք, որպեսզի մեր ունեցած բազայից որոշակի ընտրություն կատարենք և հանդիպենք գործազրկների հետ ծրագրում ներգրավելու համար։ Ծրագրի ստացած եկամուտը ինքը նպաստ համակարգում եկամուտ չի համարվում, սակայն ըստ աշխատանքային օրենսգրքի ինքը համարվում է աշխատանք և կդադարեցվի գործազրկի կարգավիճակը ժամանակավորապես։ Այսպիսով ծրագիրը միաձայն քվարկությամբ հաստատվեց Վանաձորի համարային կմեկնարկի մայիսի 1-ից։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այժմ 9:11 օրագրի մասին այսօրային ներկայացնում է Հերմինե Յավրյանը։ Ֆորտունամարզայինի եթերում 9:11-ի օրագիրն է, բարև ձեզ, հարգելի հեռուստատիտողներ, ինչպես տեսնում եք, մենք արդեն գտնվում ենք Լոռոմարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, իմ զրուցակիցը Աստղիկ Գորխմազյանն է, 9:11 օպերատոր։ Աստղիկ, խնդրեմ ներկայացրեք օրվա ընթացքում ինչպիսի հեռախոսազանգեր եք ստացվել։ Օրվա ընթացքում ստացվել է մոտ 130 հեռախոսազանգ, նշեմ, որ լուրջ դեպքեր և պատահարներ չեն գրանցվել, գրանցվել է միայն մեկ ահազանգ կապված գազի արտահոսքի հետ, ահազանգը փոխանցվել է գազի վթարային ծառայություն։ Ընթացքում նշեմ, որ օրվա ընթացքում բավականին երկար զրուցել ենք մեր փոքրիկ քաղաքացիների հետ, մի փոքր խնդրանք մեր քաղաքացիներին, մայրիկներին և հայրիկներին հատկապես, երբեմն տարվելով առօրյա հոգսերով տրամադրում եք ձեր բջային հեռախոսները ձեր փոքրիկներին, որպեսզի զբաղվեն, և մի փոքր խնդրանք մեր կողմից, որ անպայման բջային հեռախոսի մարտկոցը հանեք, նոր տրամադրեք հեռախոսը ձեր փոքրիկին, որովհետև նման դեպքերում երեխաները շատ են զանգահարում և ընթացքում խանգարում են մեր առօրյա աշխատանքը։ Անգամ եթե հեռախոսի մեջ տեղադրված չէ քարտը, դա չի նշանակում, որ երեխան չի կարող զանգեր կատարել իրականում, անգամ եթե քարտը բացակայում է, երեխան կարող է կապ հաստատել 911 օպերատորի հետ։ Շնորհակալություն, իսկ եղանակային կանխատեսումների մասին ինչ կասեք։ Կնշեմ, որ ըստ օթերտաբանական կանից ստացված տեղեկատվության յուրախություն բոլորիս տեղումներ չեն լինի և մոտակա 2 օրերին կդիտվի ջերմաստիճանի բարձրացում և մոտ 22-ից 25 աստիճան տաքություն։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, 9:11 օրագրի համար այսօր այսքանը։ Մոլորակի լրազանգյուղն այսքանով սպառված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթում միայն խաղաղություն։